ուկների տոն է, մեկը հունիսին։ Երեխաների պաշտպանության օրը Լոռու մարզի փոքրիկների համար իսկական տոն է, բոլոր համայնքներում ու բնակավայրերում մշակութային և ժամանցային միջոցառումներ են։ Ամբողջ մարզում տիրում է տոնական տրամադրություն և տարբեր կենտրոնների կողմից երեխաներին փորձում են ուրախացնել, ակտիվ է մարզը միջոցառումների առումով, ինչպես այսօր է նշվում խաղաղության ճամբարը, այս խաղաղության ճամբարը ցանկանում են, որ ոչ միայն մեր մարզում լինի, ցանկանում են, որ ամբողջ Հայաստանով, աշխարհով լինի, այսօր բոլորը զրա կարիք շատ ունենք։ Վանաձորի հայքի հրապարակում խաղաղության ճամբար խորագրով տոնական միջոցառում է։ Մարզ կենտրոնը գունավորվել է փոքրիկների նկարած աշխատանքներով, նրանց ժպիտներով ու ծիծաղով։ Այսօր բոլոր երեխաները պաշտպանված են։ Ես ռոզնի եմ նկարում, ոտները, իքսափչերը։ Եկել եմ ուրիշ երեխաների հետ խաղալ։ Բարի լուրի զանգեր ձարկի, զանգ-զանգալի անուշանուշ, լույսը բացվեց մեր աշխարհի, ծածկի լույսը բանուշանուշ։ Երեխաների պաշտպանության օրը գուգարած թեմի տուն սոցիալ-կրթական կենտրոնի սաները վարպետաց դաս են անցկացնում հյուր եկած երեխաների համար, ավանդական ձևով թել են ներկում, գորգ գործում, ջրաներկի նոր տեխնիկայով բացիկներ ու պատեր են գունազարդում ու տնկում երազանքների ծառը։ Երազանք են գրում, որ հետո այս թարթիկները մենք պետք է ծառի կերպով տնկենք ու ամեն անգամ այս երազանք ծառը ջրելով մենք մեր երազանքները կմեծացնենք ու այնպես կանենք, որպեսզի իրականանան, խաղաղություն լինի։ Մեծանում ապրելու եմ Հայաստանում, դե երազում եմ, որ գնամ Ամերիկա, դե ուզում եմ գնամ ընդեղ հանգստանա, միջել տարածքը տենանք։ Կենտրոնի համար օրը խորհրդանշական է, կենտրոնի 80 սաները նոր հասցեում կսովորեն կարպետագործություն, նկարչություն և կավագործություն։ Երեխաները հոգևորի, արվեստի, մշակույթի միջոցով ժառանգում և փորձում են փոխանցել ու ամրապնդել մեր արժեքները։ Տուն սոցիալ-կրթական կենտրոնը ունեցավ իր նոր տունը։ Նայեք ինչքան ժպիտ կա այստեղ, պատերը ժպտում են, հատակը ժպտում է, ամենակարևորը մանուկները ժպտում են, նրանց ուսուցչուհիները ժպտում են։ Հիմա ձեզ հետ պատմեմ, պիջերը պիտի քնես, որ ասպերը հյուր կանքես։ Սերինե Սերոբյան, Թերեզա Հայրապետյան, լուրերի համար։